անասուն պահել թե ոչ, գրեթե Շեքսպիրյան հնչողությամբ այս հարցը վերջին տարիներին միմյանց ավելի հաճախ տալիս էին այն գյուղացիները, ովքեր ավանդաբար միշտ այդ գործով են զբաղվել։ Անասնապահությունը շատերի համար դարձել էր ոչ շահեկան, կերի հարցը դժվար էր լուծվում, արոտներում անասունը ծարավ էր, գյուղից հեռու գտնվող ամառանոցները հետ-հետ դատարկվում էին, անհրաժեշտ էր արմատական լուրջ մոտեցում իրավիճակը շտկելու համար, և պետությունը որոշեց կանգնել այն տնտեսությունների կողքին, որոնք ուզենան զարկ տալ անասնապահությանը։ 2010 թվականին ուսումնասիրվեցին անասնապահական ներուժ ունեցող համայնքները։ Մեկ տարի անց կառավարությունը հայտարարեց համաշխարհային բանկի վարկային միջոցներով գյուղական ռեսուրսների կառավարման և մրցունակության ծրագրի մեկնարկի մասին։ Հաշվարկվեց յուրաքանչյուր համայնքում ինչքան ֆինանսական միջոցներ են անհրաժեշտ, ինչ խնդիրներ պետք է լուծեն, և մոտավորապես 55 համայնք ընդգրկվեց։ Դրանք հիմնականում այն համայնքներն էին, որտեղ անասնապահությունը մարդկանց գոյության հիմնական միջոցն է, հիմնական զբաղմունքը, եկամտի հիմնական աղբյուրը։ Անասնապահությունը դարձնել շահավետ բիզնես, իսկ գյուղացուն օգնել ճիշտ օգտագործել սեփական կարողությունները, սա է այս ծրագրի նպատակը։ Նախատեսված է, որ ավարտին յուրաքանչյուր համայնք 30%-ով կավելացնի անասնագլխաքանակը, համամասնորեն նաև կատնատվությունը կբարելավվի ավելի քան 80,000 հեկտար արոտավայր։ Որևէ գյուղում կոոպերատիվ ունենալը նշանակում է, որ այդ գյուղում անասնապահները համախմբվել են, միասին ներդրում արել, նպատակ ունենալով գյուղում առկա ենթակառուցվածքները զարգացնել, այսինքն ջրարփիացնել արոտները, ջրագծեր և խմոցներ կառուցելով, ձեռք բերել տեխնիկա, էժանում աճելի անասնակերպ կտակելու համար, տիրապետել անասունների արածեցման ռացիոնալ տարբերակին, ունենալ ընդհանուր կաթի վերամշակման կետ, սեփական արտադրանքը քաղաքակիրթ իրացնելու նպատակով։ Առաջի իսկ օրվանից ծրագիրը գտնվեց կառավարության և նախարարության ամենօրյա ուշադրության կենտրոնում։ Ասեմ, որ ծրագրի հենց սկզբից վարչապետը մի քանի մարզերի գյուղերի սկզբնական ժողովներին մասնակցել է։ Էլ չեմ ասում, որ նախարարը գրեթե բոլոր համայնքներում եղել է և մասնակցել է և սկզբնական ժողովներին, և բոլոր փուլերին, ուրեմն ներկա է եղել։ Այսինքն զգացին, որ ժողովրդի մոտ իրոք այդ պահանջը կա։ Արագածոտնի մարզի Ավան, իսկ Շիրակի Բերդաշեն գյուղերում ծրագրի առաջին հանդիպումներն են։ Գյուղացիներին բացատրում են, ինչպես ձևավորել կառույցներ, կոոպերատիվներ, ինչպես կառավարել, ինչպես օգուտ ստանալ։ Սկզբում բարդ և փոքրինչ ոչ համոզիչ թվացող ծրագիրն աստիճանաբար վերածվեց վստահելի նաև հեռանկարային գաղափարի։ Ծրագրի մեկնարկից 1 տարի հետո արդեն մարդկանց մոտ հավատ առաջացավ այս ոլորտը, այս ոլորտում առավել մեծ շահույթ ստանալու համար։ Օրինակ գյուղեր կան, որտեղ գլխաքանակը կրկնապատկվեց։ Դա, ասենք, Արագածոտնի Ավան գյուղն է, Ներքին Ծաղկավան գյուղն է, Շիրակի գյուղերն են։ Կտրուկ աճեց անասնագլխաքանակը, որտեղ անասուններին կերակրելու հնարավորություն ստեղծվեց։ Եվ ինչքան էլ գինը իջնի բարձանա, կաթի և մսի, միևնույն է, եկամուտը հիմնական ստացվում է դրանց ծավալից։ Կոոպերացիայի առաջին պտուղներն արդեն տեսանելի են գյուղի նախրապանի համար։ Տավուշի մարզի Ներքին Ծաղկավանցի նախրապանը պատմում է, որ հիմա նրա գործը բավական հեշտացել է։ Անասուններին քիչ է տանջում, կուշտ ու հագեցած անասունների հետ մինչև վերին արոտն է հասնում, կաթն էլ կարծես թե ավելի յուղալի է դարձել։ Անարատ կաթա, որ կարա լուբոյ պանը մասնակցի մրցումներին, որ հաղթի։ Կաթի որակը մի կողմ, բայց այս գյուղի կոոպերատիվի նախագահ Գևորգը այսօր արդեն վստահ է, կատնատվությունը բարձրացել է։ Սկզբում նրանք այս մասին խոստումներ տվող մասնագետներին թերահավատորեն էին նայում, մեկ տարի անց արդեն իրենց էլ պարզ է, ինչ անում են, գյուղի համար են անում։ Տարուկես այդ տեղյակ ենք արդեն ծրագրից, բայց մի քիչ սկզբից անհավատոր են ենք, էլի մոտիկանը ասպամ չէ, չի տենը, չի հավատըմ, արդեն որ տեսել են արդյունքը, արդեն սկսել են, քիչ-քիչ իրանք էլ հավատալը, ու տենում են, որ ինչ արվում է իրանց ծոգտին արվում, հասակը սկսած են բերք հավակեց, միջեց խմոցներով, ջրահեռացումա։ Անասնապահության նպատակով գյուղացիները մինչև ուշաշուն կմնան սարերում։ Գյուղապետի խոսքով նրանց համար ապրուստի միջոց հայթայթելը բավական հեշտացել է, սկզբնական շրջանի դժվարությունները ետևում են մնացել։ Եթե մինչև ծրագիրը հարևան գյուղերից էինք գնում դիմում, մեխանիզմ բանկերից ենք բերում և օգտում, այսօր մենք արդեն ունենք Բելարուս տրակտոր իրեն գյուղ գործիքներով, և կարողանում ենք, ժամանակին կարող եմ ասել, անկորուստ և ժամանակին մենք բերքը հավաքում ենք։ Հայտարարում ենք, որ մենք սենց նպաստավոր, բարենպաստ պայմաններ ունենք անասնապահության զարգացման, և արդեն շարժը հետաքրքրություն առաջացնում է։
Տավուշի մարզի 6 գյուղերի համար, որոնք ընդգրկված են ծրագրում, նախատեսված է ստեղծել ընդհանուր կաթի վերամշակման արտադրություն։ Սարերում արտադրվող կաթը տեղում կվերամշակվի ժամանակակից մեթոդներով։ Իսկ գյուղամեջում աշխուժություն է։ Տարեցները նկատում են, որ իրենց կոոպերատիվի երիտասարդ ղեկավարը բավական գործունյա դուրս եկավ, գյուղի համար շատ բան է արել։ Գյուղի մեխանիզատոր Գևորգն է, ամեն օր գալիս է տնտղելու, սարքին է տրակտորը, հոգետանում, ինչպես սեփականի նկատմամբ ասում է, ընդհանուր ապրանքի նկատմամբ սրտացավությունը կրկնապատիկ է։ Այս տրակտորով 2 ամիս աշխատել ենք բերքահավաքի սեզոնին, 12,000 հատ տուկ ենք կապել, ու մինչև հիմա կանգնած նորից սպասում ենք բերքահավաքին։ 1 տուկը հակավորելու համար 30 դրամ ժողովրդին էժան նստեց։ Լոռու մարզի Ահնիձոր գյուղն է, բնության փոքրիկ դրախտավայր, առօրյա գյուղական հոգսեր։ Գյուղի կոոպերացիոն շարժման առաջամարտիկները շտապում են գյուղապետարան, տեսնելու թե ինչ նոր հետաքրքիր բան է մտածել գյուղապետը իրենց կոոպերատիվի համար։ Նոր տեխնիկան, որ ստացել են, դեռ չի աշխատել, անհամբեր են խոթավակին դաշտ դուրս բերեն։ Առայժմ դեռ պարամնացած գյուղ տեխնիկան, որ դրված է մեր աչքի առաջ, մեր դեմա դրված, վաղը դա գործի է մտնել և գործը ցույց կտա, որ դա իսկապես ավելի քան պետք է։ Անիձորի համառանոցներ տանող ճանապարհն է դեռ անցած տարի ամռանը, սար բարձրանալը ամենևին էլ ցանկալի զբաղմունքներից չէր, մեքենան դժվարանում էր հասնել մինչև 25 կիլոմետր հեռավորության վրա գտնվող արոտատեղին։ Ճանապարհն այլևս ջրահեռացման խնդիր չունի, եթե նույնիսկ ունենա, այլ այսուհետ արոտ օգտագործողները կարող են ինքնուրույն կազմակերպել ճանապարհի վերականգնումը ունենալով կոոպերատիվի ֆոնդ։ Գյուղացիք պատկերացնում են, որ նպատակը այդ խնդիրների մասին ոչ թե առանձին առանձին են մտածում մարդիկ, արդեն կոլեկտիվով միասին, որը հեշտ է լուծել։ Այնտեղ թելի ձեռբերում կա, դիզվարելիքի ձեռբեր կա, միասին ավելի հեշտ է լուծել այդ խնդիրները։ Ինձ համար արդեն հեշտ է, ամառային սա բարձրանալ, սարից խոտ տեղափոխել, այդ խոտ հայթայթել, ճանապարհները նորմալ են, մեկ էլ են բերկնում, կաթնատվությունն ավելացել, որովհետև 3-4 կիլոմետր ճանապարհ ենք դնում կովերը, որպեսզի հասնեն չէի։ Այս պահին ճուն արդեն մեր սահելում։ Ծրագրի շնորհիվ ևս մեկ խնդիր կլուծեն արդեն 20 տարի չմշակվող վարելահողերի հարցը։ Այս տարի կոոպերատիվով ներդրում են անելու, որ գութան ձեռք բերեն և վարեն։ 25 հեկտար ունենք վարելահող, որ նորմալ է հնարավոր աճելու։ Այդտեղ մի 30 ընտանիք առանձին-առանձին կտորներ ունեն։ Արդեն նպատակամ միավորել, միասին վարել, ցանել։ Գնալով ավելի ենք վստահում այս գաղափարին, այս ծրագրին, որ գյուղատնտեսությանը ուխնող են տալիս, տրակտոր են տալիս, հնձիչ են տալիս, բայց գյուղացին ինչ է պետք, ավելի քան պետք է, պետք լինելուց ավելի շատ է պետք, իսկ ինչ է տալու, հարդեն վաղվա օրը ցույց կտա, բայց ես վստահ եմ, որ վաղվա օրը ցույց կտա առավել, քան ինչ որ տեսել ենք։ Սևանա լճից ջուր խմող անասուն տեսնելը այս կողմերի համար շատ տիպական երևույթ է։ Ակնհայտ է, որ անասնապահները նախիրը ջրելու խնդիր ունեն, իսկ մոտակայքում խմելու ջուր չկա, և որպիսի նրանց հեռու սարերը կիլոմետրերով չքշեն, նախ ընտրում են բերել Սևան, ինչը ըստ էության հղի է նաև այլ վտանգներով։ Սևանի ափամերձ գյուղերում կենդանիների խմելու ջրի խնդիրը լուրջ է դրված գյուղական ծրագրերի գրասենյակի այս մարզի համակարգողի տվյալներով, գրեթե 20,000 հեկտար արոտավայր այստեղ անջրդի է։ Ալպիական այդ հրաշք մարգագետինները մնում են անօգտագործելի, հատկապես հեռագնա առուտները։ Մենք բնականաբար մեր ծրագրով լուծում ենք մի քանի կարևոր խնդիրներ, և բնապահպանական, և անասնապահական, և առոտների ճշմարիտ կառավարման, որը այսօր ժողովուրդը գրկաբաց է ընդունում ողջունում։ Գեղարքունիքի տարածաշրջանի բարձր լեռնային գյուղերի համար ջրարփիացման հարցն աստիճանաբար լուծվում է։ 11 գյուղեր են ընդգրկված կոոպերացիոն շարժման մեջ, որոնց համար 10 կիլոմետր խողովակաշար է անցկացվել, խմոցներ ու ջրամբարներ են կառուցվել, գյուղ տեխնիկա է տրամադրվել, և գյուղացին արդեն շոշափելիորեն զգում է պետական հոգացությունը։ Այն համայնքում, որը մեր ծրագրով անցրել, դա բյուջեի կատարողականը 100%։ Իսկ այս մասով, որը շարունակությունն է ռիսկադի, հա՞, սա լրիվ այլ խնդիր է, այս ուրիշ հարթություն է բերում։ ցանկալի կլինի երրորդ հարթությունը, արդեն մենք ասենք հաջորդ փուլ վերամշակման։
Բոլորային գյուղերում, որտեղ ներդրված է ծրագիրը, 60-ից 70% մասնակցություն կա տնտեսությունները կամավոր մտնում են կոոպերատիվի մեջ, քանի որ դրանից ստացված օգուտն ակնհայտ է։ Արդեն ստեղծված կոոպերատիվները պետության հետ հանդես են գալիս իբրև գործընկեր, կա շահագրգռվածություն, ընդհանուր գործ, բայց մասնավոր շահ։ Կոոպերատիվը ինքը ինքնուրույն կարողանում է մշակել իր կառավարման պլանը, իր զարգացման հեռանկարներն է նշում, ուրեմն խնդիրների լուծման ճանապարհները, այն ներդրումները, որ անհրաժեշտ են իր անասնապահության զարգացման համար, և միաժամանակ զբաղվում է իր համաֆինանսավորման գումարները հայթայթելով ինքնուրույն։ Այս ծրագրի մյուս հաջողությունն այն է, որ գյուղացին իր խնդիրների մասին խոսում է կոոպերատիվի միջոցով, խնդիրները համակարգվում են, երկխոսությունն էլ առավել հեշտ է ստացվում։ Այն խնդիրները, որոնք լուծվելու են ծրագրի շրջանակներում, հնարավոր չի լուծել անհատ ֆերմերների հետ աշխատանքի արդյունքում, դա պետք է միասնական, օրինակ արոտավայրերի հերթափոխային արածեցում, որը միշտ եղել է, այս վերջին շրջանում դադարեցրել են այդ խնդիրը, հիմա նորից մենք վերականգնում ենք, ծրագիրը վերականգնում է այս խնդիրը, այսինքն սա պետք է միասնական լուծեն, կաթի հավաքման և հանձնման խնդիրները, առանձին ֆերմերներ դական են դժվարությամբ, իսկ ընդհանուր համայնքը կանի հեշտությամբ, եթե նա համախմբվի այդ գաղափարի շուրջ։ Ակնհայտ է դառնում, որ կոոպերացիաների ծրագիրը Հայաստանում պահանջարկ ունի։ Հարևան գյուղերի հաջողությունը տեսնելով, մյուս համայնքներն էլ ցանկություն են հայտնում ընդգրկվել ծրագրում, գրասենյակում արդեն նոր մոտեցմամբ նոր ճանապարհ են ուզում բացել մյուս գյուղերի զարգացման համար։ Նախատեսվում է, որ հաջորդ փուլով կկանոնակարգվի անասնապահական մթերքի ստացման և իրացման ողջ շղթան։ Եկող տարի լավագույն դեպքում մենք ուրեմն կունենանք նոր ծրագիր, որտեղ կընդգրկվեն ոչ թե 55, այլ 100 համայք, և ուրեմն նաև արտադրանքի արժեշղթային մենք կանդրադառնանք, ուսումնասիրությունը ցույց կտա, թե որ գյուղում ինչ խնդիր պետք է լուծվի։ Ասենք միտեղ կաթի հավաքման կետ, հնարավոր է նաև փոքրիկ վերամշակման արտադրամասեր, հնարավոր է փոքրիկ սպանդանոցներ։ Կոոպերացիաների ստեղծման ծրագիրը շարունակական է, նոր համայնքներ ընդգրկելու հարցը արդեն իսկ քննարկվում է մարզպետարանների հետ, կընտրվեն այն համայնքները, որոնցում ծրագրի իրագործումը տնտեսապես առավել շահավետ կլինի։